schöne Summe, Lindestorm. Rico! Privet, Bratan! Hart aus, nichts anrede. Hajo, Ration! Was ist denn das? So, Mera, fahr ich. Hey, Tebe! Euroner, Merav. Ich bin hier. Harne, wir sind sie mal. Nein, er kann warten. Susele, dann mecha. Hallo, Kevin. Ուրեք դա բիտ չաներ տոշնը չեն։ Հաջո գապեր։ Եգրորդին է տեսա։ Ինգավ։ Եուրոն էր, ես եուրիս կումբա։ Դուրը դու բասի։ Որ ասում էի մարդ։ Եկուսնը սպանեցի։ Թող։ Ինգեր ունի։ Մերա, վիրեք կիլ արել է մարդ, քո հերթնը լիքը կիլեր պտի անես դու, լորս։ Ընգավ։ Հենա, տեսա։ Սո, հինգն էլ մերը, հինգ կիլ, բրատ, հիմա կոերտնա։ Սո։ Որո։ Ընգավ։ Բանա, պադը, վերևի բետոնքի մեջ, լուսամութը, դուրը։ Ընգավ։ Ընգավ։ Օրո, ոչ չի կպավ։ Ընգավ, սո։ Հեսա, հենա, ծարի մոտ։ Տեսել եմ, ոխ։ Ընգավ։ Հա, լավ, տեսա։ Սո, մերավ, սո։ Ես նրան խպում եմ, ինձ ոչ բան գարի մեզ։ Սո։ Ոխ, թող։